Ես շատ ուրախալի լսել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի ուղերձը, որով նա դիմեց Դաշնային խորհրդին։ Ես շատ լավ հասկանում եմ, որ Ռուսաստանի համար ճակատագրական այս օրերին այդ ուղերձը առաջին հերթին ուղված էր աշխարհի հանրությանը, բոլոր նրանց, ովքեր հարաբերվում են այսպես կամ այնպես Ռուսաստանի հետ։ Ես շատ լուրջ եմ ընդունել նրա այն նկատառումը, որ վալուտայի սպեկուլանտներին տարադրամի մենք գիտենք եւ ունենք նրանց վրա ազդեցության լծակներ եւ օգտագործ լու ենք այդ լծակները։ Նա հենց այդպես այդ բարերով էլ ասել է։ Ինչ վերաբերում է Հայաստանի իրադարձություններին, ես դեռ չեմ շտապում դա անվանել սպեկուլյացիա, որովհետև տնտեսական վերլուծաբան ընկերներից մեկը մի հետաքրքիր բան ասեց. ԱՄՆ-ի տնտեսական զարգացման համար 2015 թվականին ֆեդերալ ռեզերվային համակարգը եւ մի քանի կարեւոր փորձագետներ բանկային համակարգի արձանագրել են տնտեսական աճի հնարավորություն։ Նրանք նույնիսկ ֆիքսել են, որ այդ աճը լինելու է հաստատ, եւ դա արդեն բավական է, որ համաշխարհային տարադրամային շուկաներում դոլարը սկսի արժևորվել։ Ես կարծում եմ, որ սա կարգավորվելու է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, գիտեք, ես ունեմ ներքին խորը համոզմունք, որ այն երկիրը, որը միայն վերջի 25 տարվա ընթացքում տեսել է 1992-93 թվականների տնտեսական շատ ծանր վիճակը, 1998 թվականի ուրեմն դեվալվացիան ռուբլու, 2000-ական թվականների սկզբի դժվարությունները կապված անջատողական շարժումների դեմ պայքարի անհրաժեշտության հետ, սա ժամանակավոր խնդիր է Ռուսաստանի համար եւ այս վիճակը փոխվելու է։ Բայց դուք չպատասխանեցիք իմ հարցին, որ հայաստանյան այս վիճակից օգտվում են նաեւ ռուսական ընկերությունները, որոնք գործում են Հայաստանում, էներգետիկ ընկերությունները, Գազպրոմը, էլեկտրացանցերը եւ այլն, եւ նրանք փորձում են այժմ դոլար այստեղից առնել, որտեղ Ռուսաստանում այն շատ ավելի թանկ է։ Ես ուրեմն հրաժարվում եմ մեկնաբանել տնտեսական բնույթը տարադրամի վերջի դրությամբ։ Ես կարծում եմ, որ ամբողջ հարցը նրանում է, որ մեր իշխանությունը եւ մասնավորապես կենտրոնական բանկը ընդհանրապես այս դրության մեջ մեկ կարևոր ինձ համար կարևոր ֆունկցիա։ Մեզ, ինձ, ձեզ, մեզ նման շարքային քաղաքացիներին, մյուսներին ուղղակի բացատրել ընթացող տնտեսական փոփոխությունների, մասնավորապես դրամի կուրսի տատանման բովանդակությունը, այնպես որ դա մեր երկրներում պանիկա չառաջացնի, անհանգստություններ չառաջացնի, որ մեզ համար մեր երկրում ապրելը լինի կանխատեսելի։ Սաֆարյան, իսկ ձեր կարծիքով Ռուսաստանը այդ դոլարի արժևորման արդյունքում հնարավոր է բարձրացնի Հայաստանի մատակարարվող գազի գինը։ Ես կարծում եմ, որ սա այն թեմաներից է, որոնք որ լուծվում են միջկառավարական հարաբերությունների մակարդակում, որովհետև ինչպես գիտեք, դա մենաշնորային խնդիր է եւ դա կարգավորվում է կառավարությունների հետ բանակցությունների արդյունքում։ Ես հիմա դժվարանում եմ այդպիսի բաներ ասել, բայց ես տեղյակ եմ, որ օրինակ տնտեսագիտական հանրությունը ընդհանրապես գազի գնի գոյացման ավելի ճկուն մեխանիզմներ է առաջարկում, օրինակ պրոֆեսոր Թավազյանն էլ դրա մասին բազմիցս խոսել է։ Ես կարծում եմ կգա մի պահ, երբ որ Հայաստանի քաղաքական շրջանակները կսկսեն քննարկել գազի ավելի ճկուն գնագոյացման հարցերը, կարող է դա տեղի ունենալ, որովհետև աշխարհում վառելիքի հետ ընդհանրապես տեղի ունեցող սրընթաց փոփոխությունները շատ ասպարեզներում է, որ նոր մոտեցումներ են արժ։ Ես չմտնեմ որևէ մեկի բոստանը, այսպես ասած, անշնորհք ոտքերով արջի նման եւ փորձեմ ավելացություններ անել մի բանից, որ չեմ հասկանում, բայց կարծում եմ, որ այս քննարկումների թեման բաց է։ Պուտինը գնաց Թուրքիա եւ այնտեղ էժանացրեց 6%-ով գազի գնա, բայց մեր մոտ այդ էժանացումը չի սպասվում, հակառակը մեր հասարակությունը արդեն քննարկում է գազի գնի թանկացման մասին։ Գիտեք, ես ասեմ այսպես, ուրեմն Թուրքիայի մենք ռուսաստանի ռազմավարական գործընկերն ենք, Իրան պատերշկային կանոնը ասացի դասական տնտեսական։ Լավ բառ, մենք լավ բառ եք ասում եւ ճիշտ եք ասում, որ մենք սատարել ենք եվրասիական գործընթացների զարգացմանը եւ շարունակելու ենք, վստահ եմ այդպեսի լինել։ Ես համոզված եմ, որ Հայաստանը ազնվ որեն մինչև հիմա կատարել է իր դաշնակցային պարտավորությունները եւ ռազմաքաղաքական դաշինքի գծով եւ երկկողմ հարաբերությունների մեջ եւ բազմակողմ դիվանագիտության մեջ լուրջ աջակցություն ցույց տալով Ռուսաստան, համոզված եմ, որ սրանից հետո այդպես էլ լինելու է։ Այստեղ ես կասկած չունեմ։ Ինչ վերաբերվում է ձեր ասած բանին, այստեղ մտածելու բան կա՝ Թուրքիերը որպես ինքնուրույն մեծ երկիր, որպես աշխարհում 17-րդ տնտեսություն, որպես 2015 թվականին G20-ում նախագահող երկիր, չպաշտպանեցին արևմտյան արգելամիջոցները Ռուսաստանի նկատմամբ եւ դրանով ստացան բացառիկ հնարավորություն Ռուսաստանն բազմակիորեն մեծացնելու իրենց գյուղատնտեսական եւ լայն սպառման առարկաների մթերքները։ Ես կարծում եմ, ձևավորվեց ռուսների թուրքերի մեջ նոր տնտեսական
Ոչ, նոր տնտեսական տարածաշրջանային համագործակցություն։ Ես նաև տեղյակ եմ, որ Ղազախստանը շատ շահագրգռված է, որպեսզի Թուրքիան ունենա ազատ առևտրի ռեժիմ Ռուսաստանի և Եվրասիական տնտեսական միության հետ, և գիտեմ, որ սեպտեմբեր ամսից երկու երկրների տնտեսական համագործակցության նախարարները փորձել են, պետք է որ սկսած լինեն, ուրեմն աշխատանքային քննարկումները այդ հատուկ հարաբերությունների վերաբերյալ։ Գիտեք, ես հակված չեմ կարծելու, որ այդ հարաբերությունները մեր դեմ են կամ մենք դրանից կարող ենք տուժել։ Ոչ, ես կարծում եմ, որ սա ընթացող մեծ գլոբալ գործընթացներ են։ Ասեմ ձեզ այսպես, Ռուսաստանն է եվրասիական երկիր, և Թուրքիան է իրեն համարում եվրասիական երկիր։ Այս երկու խոշոր տնտեսական կառույցների եվրասիականությունը մինչև հիմա իրարից տարբերվել է, որտեղ դրա մեջ երկուսն էլ տարբեր իմաստ են ներդրել, բայց եկել է այն պահը, երբ որ եվրասիական ամբողջ տարածքում ռեգիոնալ տնտեսություն ունենալու ճանապարհին հնարավոր է դարձել, կյանքը նրանց մոտեցրել է։ Հիմա իհարկե նրանք չդարձան ռազմավարական գործընկերներ, իհարկե նրանք շատ ռեգիոններում, շատ հարցերում ունեն տարբերվող կարծիքներ, հարցեր, վիճաբանություններ ունեն, նրանց հետաքրքրությունները իրապես տարբեր, բայց կյանքը տնտեսական առաջնահերթությունները նրանց մերձեցրեցին, և ես կարծում եմ, որ այս մերձեցումը մի քանի տարի մոտակա զարգացման հեռանկար ունի։ Թիվն էլ գիտեմ, 100 միլիարդ դոլարի է դառնալու այժմ գոյություն ունեցող 50 միլիարդ ապրանքաշրջանառությունը։ Իրանց խնդիրն է և իրանց շահելը, իրանց օգուտները։ Մենք ինչ ենք շահելու անկումային տնտեսություն ունեցող Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Ռուսաստանը աշխարհի հարստությունների, բնական հարստությունների անսպառ շտեմարանն է։ Չի կարող թուղթը լինել ավելի կարևոր, քան այն հարստությունը, որի համարժեքն է այդ թուղթը։ Հանքային հունքերի վրա ապրող տնտեսությունը չունի արտադրություն։ Այդ կապակցությամբ նորից ուզում եմ հղում անել Ռուսաստանի Դաշնության նախագահի վերջին ուղերձին, որը նա ունեցած Դաշնության խորհրդյան, երկու անգամ եմ լսել, դրա համար եմ ասում։ Չէ, հիմա դուք դրա մեջ ծաղր եք դնում, դա ձեր խնդիրն է։ Ես որպես քաղաքական վերլուծաբան երկու անգամ ուշադրի լսել եմ այդ ելույթը, և ես հանել եմ իմ համար եզրակացություն, մոտակա 3 տարի մենք ականատես ենք լինելու Ռուսաստանի ներքին կարողությունների վրա վերա ուղղորդվելու և իր ներքին կարողություններին ավելի ապավինելու հարցը։ Ահա թե ինչու ես այս վերջի երկու շաբաթը մամուլում հետևողականորեն հանդես եմ գալիս ազգ թերթում, հայոց աշխարհ թերթում, մյուս թերթերում, հետևողականորեն հանդես եմ գալիս, որ մենք մեր փորձենք մեր շահը գտնել և օգուտը Ռուսաստանի այս դեմքով դեպի սեփոխությունը։ Ռուսաստանի առաջին բացական ազդեցություն է Հայաստանի տնտեսության վրա զգացում, սկսած դոլարի արժեքից։ Դա իրականություն չի, ուրեմն դոլարը չի ազդում ռուսական ռուբլու պատճառով Հայաստանում, Վրաստանը, որտեղ առաջին ինվեստորը Ամերիկայի Միացյալ Նահանգներն, իսկ երկրորդ ինվեստորը Թուրքիայի Հանրապետությունը, արժե զրկվեց լարին ճիշտ այնքան և այն ճապով, ինչ որ Հայաստանում։ Ես չեմ կիսում այդ միտումները, ես կարծում եմ, որ աշխարհում ընթանում է տնտեսական պայքար բոլորը բոլորի դեմ սկզբունքով, որովհետև ամեն մեկը փորձում է փրկել իր ռեգիոնալ տնտեսությունը։ Այն մենք էլ այն ռեգիոնալ տնտեսության մեջ ենք մտնում, որը համոզված են 15 թվականի վերջում ցույց է տալու դրական զարգացման միտումները։